Նոր հնարավորություններ, նոր հարթակ եւ մեծ ակնկալիքներ Հայաստանում բացի երիտասարդական աշխատանքի մեթոդաբանությամբ աշխատող 6-րդ կենտրոնը բացվեց Շիրակի մարզի Արթիկ համայնքում։ Արթիկի մեր գործընկերները հաջողեցին եւ կարողացան համոզել մեզ, որ այո, այստեղ կա մեծ թվով պատանիներ, մասնավորապես 13-18 տարեկան դեռահասներ եւ երիտասարդներ կան եւ չկա այստեղ համապատասխան հնարավորություններ եւ հարթակներ։ Սեֆի Հայաստանյան գրասենյակը եւ երիտասարդական նախաձեռնությունների կենտրոն հասարակական կազմակերպությունը Արտիկի համայնքապետարանի աջակցությամբ Արգենտինայի հայ համայնքի եւ Հայաստան համահայկական հիմնադրամի ֆինանսավորմամբ ձեռնամուխ եղան Արտիկի երիտասարդների տուն բաց երիտասարդական կենտրոնի ստեղծմանը։ Արտիկի համայնքապետն ինքն է նշում այս կենտրոնի անհրաժեշտության եւ կարեւորության մասին։ Ես հալիահույս եմ, որ մեր Արտիկի երիտասարդները իրանց ունեցած ուժը պետք է օգտագործեն Հայաստանի Հանրապետության եւ Արտիկ համայնքի համար։ Ծառայություններն առաջին հերթին պետք են համայնքներին, եւ եթե այս անգամ կենտրոնի բացումը կայացավ Արտիկում, նշանակում է առաջին շահագրգիռ կողմը հենց տվյալ համայնքն է եղել։ Ուստի եթե համայնքները ցանկանում են նպաստել երիտասարդական կյանքի ակտիվացմանը, ապա առաջին նախաձեռնողը պետք է լինեն իրենք, հավելում է ԵՆԿ խորհրդի նախագահ Արթուր Նաջարյանը։ Հանրապետությունում գործում է 6 երիտասարդական կենտրոններ, որոնք հստակ աշխատանք են իրականացնում Հայաստանում երիտասարդների քաղաքացիական ակտիվության եւ բարեկեցության բարձրացմանը։ Համայնքը ունի երիտասարդական ծառայություններ իրականում բաց եւ մեզ համար մեծ պատասխանատվություն է UNICEF-ի մեր գործընկերների հետ միասին այդ ծառայությունները բերել համայնք։ Չնայած որ Արգենտինան հեռու է, շատ մեծ կապեր կան այնտեղի համայնքի հետ եւ այս կենտրոնը վկայակոչում է այդ համագործակցությունը եւ նրանց աջակցելու պատրաստակամությունը։ Վստահ եմ, այն փոխելու է հարյուրավոր երիտասարդների եւ երեխաների կյանքերը համայնքում։ Այս կենտրոնը անչափ կարևոր է համայնքի եւ երեխաների դեռահասների համար։ UNICEF-ում մենք հավատացած ենք, որ յուրաքանչյուր համայնք պետք է ունենա դեռահասների եւ երիտասարդների համար նախատեսված անկյուններ։ Կենտրոն, որտեղ իրենք կզարգացնեն իրենց կարողությունները, կկարողանան հաղորդակցվել ու այդ հաղորդակցման միջոցով ձևավորել հանրային դիսկուրսը, որը կլինի ոչ թե կենցաղային խնդիրների շուրջ, այլ կլինի Արթիկի կյանքը լավացնելու մասին, Շիրակի մարզը լավացնելու մասին։ Մեր ցանկությունն է, որ երիտասարդները, Հայաստանի հայերը, Արցախի բռնի դեպահանգստները լավ ապրեն, դրանք դաստիարակեն, ուրախ ժամանակ ունենան, զարգանան եւ Հայաստան աշխարհը շենացնեն։ Շնորհակալություն ձեզ, թույլ տալու եք, որ ձեր կյանքի մեջ մտնեն։ Բարի վայելում։ Կենտրոնը Արթիկի եւ հարակից բնակավայրերի պատանիների համար ծառայելու է որպես ապահով տարածք, նպաստելով 13-ից 18 տարեկան պատանիների եւ երիտասարդների քաղաքացիական ակտիվությանն ու բարեկեցությանը։ Սա նաեւ խելամիտ քայլ էր կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության կողմից երիտասարդության մասին օրենքի մշակման փուլում։ Օրենքում մենք այդ մասով ունենք համապատասխան սահմանումներ, այն իմաստով, որ քաջալեր ենք մեր տեղական ինքնակառավարման մարմիններին ու բացելու երիտասարդական կենտրոններ ունենալու երիտասարդների հետ աշխատող գործառույթներ ներառող հաստիկներ իրենց աշխատակազմում, դա այդ մասով կա եւ իհարկե էստեղ էլ նշվեց, որ այն համայնքները, որտեղ արդեն իսկ այն երիտասարդական կենտրոններ, նրանք կարող են դառնալ այդ առումով առաջամարտիկներ նաեւ իրենց փորձը փոխանցելու առումով։ Ինտելեկտուալ ժամանց, մասնագիտական կողմնորոշում, երեխաներին համապատասխան զբաղվածություններ եւ այլն, քայլ առ քայլ դեպի երիտասարդական կյանքի ակտիվացում։ Եթե մյուս տեղերում մենք հատուկ աուտրիչներ ենք կազմակերպում, որպեսզի երիտասարդներ կարողանային հավաքագրել, այստեղ ոչինչ չեն կարել, դեռ պաշտոնական բացումը չի եղել, ընդամենը մայիսի վերջ սկսել ենք մեր տեխնիկական սպասարկումը եւ մենք այստեղ ունենք ընդամենը 1 ամսվա ընթացքում շուրջ 150 երիտասարդներ։ 10-10-ներ ենք վարում, աշխատարաններ, ուսումնասիրողական այցերի համար են երեխաները գալիս, նաեւ ունենք քայլարշավներ, հեծանվարշավ, ճամբարներ Հայաստանում, ինչպես նաեւ եվրոպական երկրներում։ Այստեղ շատ լավ է անցնում մեր յուրաքանչյուր օրը,
մենք այստեղ անցկացնում ենք հիասքանչ ժամանակ։ Այստեղ գալիս ենք, ժամանակ ենք անցկացնում, երեխաների հետ ենք շփվում, անցկացնում ենք տարբեր տեսակի դասընթացներ։ Մինչև 2026 թվականը Հայաստանը կունենա 25 կենտրոն, և այս թիվն ավելանում է նաև շնորհիվ նման նախաձեռնությունների։ Աստղիկ Խաչատրյան, Խանովանիսյան, այսօր։